Նիկոլը սովորություն ուներ նամակ գրելու Սաակաշվիլուն ու սխալները ցույց տալու։ Բա հիմա թող մի հատ էլ Սաակաշվիլին նամակ գրի Նիկոլին, ասի եղբայրս, բախտակից ես, էն ինչ դու հիմա անում ես, ես էլ էի անում, ու հիմա 9 տարի շալակել եմ մենակ անիմաստ ծախսերի համար։ Հեսա ով գիտի, ինչքան կշալակեմ դավաճանության եւ այլ մեղադրանքներով։ Շատերն են ասում, որ պետք է Նիկոլ Փաշինյանը ու ոչ միայն նա, դատվեն հայրենիքը վաճառելու, հանձնելու, հայերին հայրենազուրկ անելու համար, բայց արդյոք միայն դրա համար։ Չէ՞ որ Հայաստանի տնտեսության հերն էլ է անիծվել, Հայաստանի արդարադատության հերն էլ է անիծվել, Հայաստանի կրթության հերն էլ է անիծվել, Հայաստանի պարտքային բեռի հերն էլ է անիծվել եւ ամենակարևորը հայրենիք է հանձնվել եւ անվտանգության հերն է անիծվել վերջնականապես։ Ըստ երևույթին, վաղը դատվելու է այն ամենի համար, ինչին ձեռք է տվել։